Էնդոմետրիոզը ես միշտ իմ հիվանդներին այսպես եմ բացատրում, դա դաշտանային ցիկլի հիվանդություն է, այսինքն քանի կինը գտնվում է երիտասարդ տարիքում եւ ունի դաշտան, տեսնում է դաշտան, հնարավորություն, հավանականություն կա ունենալ նման խնդիր։ Էնդոմետրիոզը դա խնդիր է, որի ժամանակ էնդոմետրիալ բջիջները, որոնք որ հորմոն կախյալ բջիջներ են եւ իրենց բնական տեղակայում արգանդի խոռոչի ներսում է, իրենք միտում ունեն միգրացիայի ենթարկվելու, այսինքն տեղակայվում են խոռոչից դուրս։ Ավելի մոտ գտնվող բնականաբար դա միոմետրիումն է, արգանդի մկանային հյուսվածքը, բացի արգանդի մկանային հյուսվածքից նրանք նաեւ կարող են միգրացիայի ենթարկվել այլ օրգան եւ տեղակայվել իմպլանտացիայի ենթարկվել այլ օրգան համակարգերում, ձվարաններում, փոքր կոնքում, միզապարկում, աղիքում եւ բնականաբար կախված նրանից թե որ օրգան համակարգում են իրենք տեղակայվել, արտահայտվում են տվյալ համակարգին բնորոշ սիմպտոմներով։ Միանշանակ ամբողջ աշխարհում մի տեսանկյուն չկա, որը որ բոլոր գիտական աշխարհը եկել է մի եզրահանգման, կան տարբեր թեորիաներ, սկսած ֆիզիկական ծանր աշխատանքից, ճնշման բարձրացումից, ներվորովայնային ճնշման բարձրացումից եւ կա նաեւ այսպիսի չբացահայտված պատճառ, որի հետևանքով որ ունենում է կինը նման ախտահարում։